Մեր երկրի առաջ կանգնած մարտահրավերները այսօր ավելին են, քան կարելի է այս ամբյոնից ասել։ Եվ 2018 թվականից է այդպես եղել, այսօր եկել են, ասում են բանակցային գործընթացը ձախողել է։ Ես չեմ հոգնելու, կներեք, ձեզնից ներողություն եմ խնդրում, որովհետև ձեր ներկայությամբ երևի արդեն 50-րդ անգամ եմ ասում։ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 17-ին այս ամբյոնից ասել է հետևյալը. Բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի հստակ կարելի ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության կալիքները անինհրատեսական են, անընդունելի մեզ համար։ Այս մարդիկ եկել են, ասում են, դուք բանակցային գործընթաց եք ձախողել։ Դե եկեք պատասխան տվեք, թե ո՞նց եք բանակցային գործընթացը տարել տասնը քանի տարի, որ հնարավորություն եք տվել Ադրբեջանին գալ սեղանի շուրջ նստել, ձեռը խփել սեղանի և անընդունելի և անիրատեսական պահանջ ձևակերպել։ Բայց այն ինչի արդյունք է, պատասխան տվեք։ Այն մեկը կար, շիշը պատին էր խփում, սրանք շշի վրա ինչ-որ կենտրոնացած են, հա՞, բարի պատասխան տուր։ Այդ ո՞նց ես բանակցություն տարել, որ Ադրբեջանը եկել են նստել, ասում է, անընդունելի և անիրատեսական պահանջ ա դնում։ Հաջորդ հայտարարությունը, որ արել է, պատգամավոր Սամվել Նիկոյանի հարցին պատասխան, այլևս գոնե շատ տևական ժամանակ, երբեք մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը թողնելու է իր ուխտադրուժ մոտեցումները, թողնելու է ցանկությունը ուժով լուծելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Հիմա եկել են, ասում են, բայց չեք կանխել պատերազմը։ Այսինքն, իրենք ասում են, որ մենք պետք է գնայինք Ադրբեջանի անընդունելի և անիրատեսական պայմանները ընդունեինք, միատել ասում են հայրենիքի 70%-ը, միատել ասում են պատերազմ ինչի չեք կանգնացրել։ Ադրբեջանը առաջին օրից ասել է պատերազմը կանգնելու գինը, ասել է հայկական կողմը թողասի են ամսաթիվը, որ օրը դուրս է գալու մեր տարածքներից իրան ձևակերպումն է, և մենք կհամաձայնվենք պատերազմը կանգնացնել։ Ես էլ այդ մասին այս ամբյոնից ասել եմ սեպտեմբերի 27-ին, բայց ինչի չէին ասում, կանգնացրեք, այսինքն իրանք ինչ են ասում, ասում են հայրենիքի 70%-ը տայիք և կանգնեցնեիք պատերազմը։ Իսկ այն ժամանակ, երբ որ հայրենիքի իրենց ասած 70%-ը կորսված աղել, կամ 70%-ը, չէ, 70%-ի ավելի շատ մասը, պատերազմը կանգնացնել, իրանք համարում են դավաճանություն։ Ու իրանք մեզ ասում են, բա ձեր ստացած ձայներից հետևություն չեք անում։ Մենք մեզ ստացած ձայներից հետևություն անում ենք։ Նախ շատ դիպուկ նշվեց երեք, մի բանա ընտրությունները դեկտեմբերին, երբ որ մարդիկ բոլորը վերադառնում են նոր տարի անելու համար, ուրիշ բանա ընտրությունները հունիսին։ Այդ 90,000 թիվը, որ ասում են, այդ 90,000 մարդու 90%-ը մեր ընտրողներն են։ Դուք եղել եք մարտունի քաղաքում տեղի ունեցած մեր նախընտրական հանդիպմանը, որը կներեք Երևանի Հանրապետության հրապարակի չափ մարդ էր հավաքվել, և ես նույնիսկ այդ հանրահավաքին բան էի, այնքան անսպասելի էր, որ նույնիսկ չկարեցա նորմալ ելույթ ունենամ, որովհետև այնքան էմոցիոնալ էր, որ ես իսկականից, եթե նայեք, մի 5 րոպե ամբյոնին կանգնեցի, ինչ-որ բաներ ասացի, հետո բան արինք, հեռացանք։ Եթե այդ հունիսին չլներ, այդ 90,000 մարդու առնվազն 10%-ը էլ այդտեղ ներկա էր լինելու։ Բայց դուք ձեր ստացած ձայներից հետևություն չեք անում։ Բայց դուք ձեզ հարց չեք տալիս, ես ոնց էի, ընդ որում ուշադրություն դարձեցի, ոչ մեկը չասեց, ընտրությունները կեղծվել են,
Ոչ մեկ չասեց։ Ասին ժողովուրդը տեղյակ չի, ժողովուրդը, բայց ի՞նչ եք վիճարկում սամանդրական դատանում։ Բան էիք անում, դերասանություն էիք անում։ Մեկը չասեց, ես սպասում եմ էլի, թե մեկ կասի ընտրությունները կեղծված են։ Գիտեք ինչ են դիմել սամանդրական դատան, որովհետև ես 2018 թվին ասել եմ, առաջին անգամ խորհրդանական ընտրությունները չեն վիճարկվել արդյունքները, նայել են ասել են դիմենք, որ հանկարծ չասի չեն վիճարկվել արդյունքները։ Հետ բանի մասին, ասում են երեխայի նման, ասում են հարվածը ստանում են բան տոկի հետ համեմատություն։ Բա դուք ձեր առած ստացած ձայներից, հատ էլ ենց էլ խոսում է, չեն էլ ֆիքսում է, որ իրանք ստեղ չեն, իրանք չեն անցե խորհրդարան։ Են սովետի ժամանակ, կներեք էլի ժողովուրդ, ես որոշել եմ, որ տենց այսօր, սովետի ժամանակ հասկացություն կար առևտրի կետերում, դավեսկա, այդ գնից դուրս, որ մի բան էլ տալիս էին, սովետում կար ապրանքներ, որ դեֆիցիտ էր, կային ապրանքներ, որ չեն վաճառվում։ Բա ձեր ստացած ձայներից դուք հետևություն չեք արել։ Ինչքան եք փող ծախսել։ Հաջորդը, այստեղ քննարկման առարկա է դարձել, ինչքան հասկացա իմ հրապարակած մեր նահատակների զոհվածների թիվը։ Ես տեղյակ եմ, որ գլխավոր շտաբի պետի տեղակալը խմբակցությունների հետ հանդիպումներում այլ թիվա ներկայացրել։ Ախ, ես ուզում եմ ասել, որ շատ ցավալի է թեման, բայց ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն փաստի վրա, որ մենք որևէ թիվ թաքցնելու միտում չենք կարող ունենալ, որովհետև եթե մենք ասում ենք, հասկանալով, որ պետք է ասենք, օրինակ 3777, այսօր իմ նախորդ ասած թվից փոփոխություն կա, որովհետև այս ընթացքում դնթնույնականացումներ են եղել, և անտրամաբանական կլինի, որ մենք այս թիվը ասում ենք և չենք ասում, թաքցնում ենք 3800 ինչ-որ թիվ, բայց այնուամենայնիվ գլխավոր շտաբի պետի տեղակալը, եթե այլ թիվը ասել, պարոն Կարապետյան, թող գա ինձ զեկուցի գրավոր իր ասած թիվը և հիմնավորի, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ պետք է հասկանանք ինչն է, բայց էլի ուզում եմ ասել, որ այս պայդրությամբ մենք ունենք 3777, ես հրապարակում եմ այն թվերը, որոնք հաստատված են մահվան վկայականներով, այսինքն մահվան վկայականով հաստատված թիվը։ 3702 զինվորական, 75 քաղաքացիական, գտնվելու վայրը անհայտ համարվող անձանց թիվը 243։ Սա է մեր իրադրությունը և ցավալի իրադրությունը, բայց սրանք են արձանագրումները։